վրա վերնդունելու համար, երևի սկսենք Մոսկվայից։ Այո, այո։ Նախ Տիկին Թոմասյան միջև Մոսկվային անդրադառնալը, որտեղ մի զարհուրելի հայտարարություն արեց Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում, որը չգիտես ինչու վրիպեց լրատվական, քաղաքական, փորձագիտական շրջանակներից։ Իր վերջի ելույթում ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը այո, ըստեյության ինքնախոստովանական ցուցմունք տվեց, և ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի այդ ցուցմունքը ինքը իր դեմ ազգային ժողովում դա դրվելու է այս իշխանության Նուրեմբերգյան դատավարության հիմքում։ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում հայտարարեց, բառացի 44-օրյա պատերազմը եղել է նախապես գծագրված սցենարով, և այդ սցենարը չի գրվել Հայաստանում։ Հիմա ես ուզում եմ հետահայաց հիշեցնել սեպտեմբերի 27-ին, պատերազմի առաջի օրը, 2020 թվականին ազգային ժողովում, որտեղ դահլիճում նստած էի նաև ես, Նիկոլ Փաշինյանի մի հայտարարությունը, որը մեզ համար այդ պահին հասկանալի չէր, բայց երբ որ հիմա համադրում ենք Նիկոլի առած հայտարարությունը մի քանի օր առաջ, որ 44-օրյա պատերազմը եղել է նախապես գծագրված սցենարով, և հիշում ենք պատերազմի առաջի օրը ժամեր անց ազգային ժողովում նրա առած հայտարարությունը, որ եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ կատարվի, ինչ էլ տեղի ունենա, մենք մեզ պարտված չենք համարելու, դա նշանակում է, որ Նիկոլ, այո, այդ սցենարը եթե անգամ չի գրվել Հայաստանում, իսկ ակնհայտ է, որ այդ սցենարը գրվել է Թուրքիայում և Ադրբեջանում, ապա դու այդ սցենարին տեղյակ ես եղել, որտև դու էիր, որ պատերազմի առաջի օրը, երբ դեռ որևէ կանխատեսում հնարավոր չէր անել, դրանից ամիսներ առաջ էր Սարդարապատում դու հայկական բանակը համարել էիր տարածաշրջանի ամենահզոր բանակը, դրա հունիս ամսին էլ պատերազմից 2 օր առաջ Տավուշյան պազիկ օպերացիայի ժամանակ գեներալների մեդալներ էիր տալիս և ասում էիր, ես հպարտանում եմ հայկական բանակով, այսինքն որևէ կանխատեսում Նոստրադամուս անգամ չէր կարող անել, բայց կանխատեսում կամ հայտարարություն կարող էր անել մարդը, ղեկավարը, ով 20 թվականի սեպտեմբերի 27-ին պատերազմի առաջին օրը արդեն գիտեր, որ այդ պատերազմը պայմանավորված է, և այդ պատերազմը տանուլ տրված պատերազմը։ Հիմա ես չեմ ուզում այստեղ հիշեցնել Լուկաշենկոյի հայտարարությունը, որ ես Սերժ Սարգսյանին էլ եմ ասել, որ Ալիևը պատրաստ է 5 միլիարդ դոլար տալ Արցախի դիմաց, Սերժը պատասխանեց, ես 6 միլիարդ կտամ, թող մենակ Ալիևը հրաժարվի Արցախից, ես չեմ ուզում այդ օդում կախված տեղեկատվությունները, լուրերը, որ միգուցե հաջորդ իշխանությունը Լուկաշենկոյի ասած այդ գումարների հետ կապված որոշակի առնչություններ է ունեցել, բայց որ Նիկոլը տվեց ազգային ժողովում օրեր առաջ ինքնախոստովանական ցուցմունք ասելով 44-օրյա պատերազմը նախապես գծագրված սցենարով պատերազմ է եղել, և հիշում ենք պատերազմի առաջի օրը ազգային ժողովում նրա ասածը, որ եկեք պայմանավորվենք, ինչ էլ տեղի ունենա, մենք մեզ պարտված չենք համարելու, ընդունում ենք, որ Նիկոլ Փաշինյանը 3 օր առաջ ազգային ժողովում տվեց իր առաջին ամենակարևոր և ամենաառանցքային ինքնախոստովանական ցուցմունքներից մեկը։ Հիմա վերադառնանք այս օրերին, մենք, գիտեք, ես ամոթով եմ նայում, երբ որ նայում եմ ռուսական լրատվամիջոցների, ասենք, չգիտեմ, միլիոնավոր դիտումներ ունեցող, միլիոնավոր հետևորդներ ունեցող լրատվամիջոցների հեգնանքը, զվարճանքը, երբ որ Նիկոլ Փաշինյանը իր հերթական հեծանիվ փարթին է անում Մոսկվա գետի ափով, այո, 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 և ասենք մարդը հեծանիվ է քշում, և նրա հետևից գնում է մի քանի ախրանաներով, թիկնապաներով մեքենա, հերիք չի, մի հատ էլ ռեանի մոբիլը հետևից գնում, հա, ռեանի մոբիլը ստապ օգնության վերակենդանացման մեքենա, որ
Այո, բա ոնց, բա ռեալի մոբիլը հետևից գնում է, որ հանկարծ հեծանիվից ընկնի, նրան տեղում վերակենդանացնեն, տենց է այդ պարտին, ոնց որ ես ասենք հեծանիվ կշեմ, կողքովս հազար հատ թիկնապա հետևից կշի, բրանիրովնի մեքենաներով, միատ էլ շտապօգնության, այն էլ եթե նայել եք ռեանի մոբիլը վերակենդանացնող շտապօգնության մեքենա եւ ռուսական լրատվամիջոցները այդ կադրերը տալիս են։ Եկեք ինքը չի ուզի, ռուսներն ասելն է սխելա, գարը կարող է մի բան անել, հետից գնացի։ Հա, չեմ կարծում, ինքը շատ ասիրում իշխանություն եւ ինքը միայն իշխանությունը պահելու համար իր հետ ոչինչ չի անի եւ իր հետ ոչ թե ինչ որ բան կանի, մարդ է, էլի սխելա գարա մի բան անի։ Ես հա ամեն դեպքում այդ հա այո, շտապօգնության, հա միգուցե ռուսները ապահովագրել են իրանց, բայց ոչ լրատվական ռուսական ողողված է, թե ինչպես հեծանիվ քշում է Նիկոլա մի քանի թիկնազորի մեքենաներով, թիկնազորի մեքենաների վերջում էլ գնում է ռեանի մոբիլը շտապօգնության վերակենդանացման մեքենան, բայց դա այդ զվարճալի մասն է։ Հիմա եկեք ամենա առանցքային մասին անդրադառնանք, տարածվեց հայտարարություն, որ Հայաստան-Իրան սահմանին այդ այսպես կոչված, որ անթադ խոսում ենք, հա, Զանգեզուրի միջանցք, Զանգեզուրի խաչմերուկ, Մեղրու միջանցք, ինչ անուն ուզում ենք տանք, կանգնելու են հայկական սահմանապահները, այսինքն ռուսական ուժերը, սահմանապահ, որոնք ըստ 20 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ համաձայնության պիտի կանգնեին այդտեղ։ Այո, ինքներ խնդրել, ավելին, ինքներ խնդրել, որ ռուսական զորքերը կանգնեն նաև Սյունիքում, որպիսի բերեն իրենց դրոշները, տեղադրեն Սյունիքում, ինքն է անձամբ զանգահարել եւ խնդրել Ռուսաստանի նախագահին, որպիսի չմտնեն ադրբեջանական զորքերը նաև Սյունիք։ Հիմա ես տեսնում եմ ինչ որ սենց խրախճանքա իշխանական թևում, որ մենք մեր զորքերը կկանգնեցնենք, բա որ այդքան զորք ունեիք Նիկոլ Փաշինյան, որ տանելու ես կանգնեցնես Հայաստան-Իրան սահմանին, բա ինչ ես ասում, որ մենք ըստեյության բանակ չունենք, եկեք չդառնանք այն կարմիր լաթը եւ չկատաղեցնենք ցուլ Ադրբեջանին, բա այդքան զորք ունես, որ ռուսներին հանում ես, տանում ես Հայաստան-Իրանի սահմանին քո զորքերն ես կանգնացնում, բայց ինչի ես ասում, որ մենք այսօր այդ ներուժը չունենք եւ պատերազմով Ադրբեջանի կողմից զավթված Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները չենք վերադարձնելու, այսինքն ռուսներին ռադանելու համար դու զորք ունես սահմանին կանգնեցնելու, չհաշվարկելով դրա հետևանքները, հասկանալի է, չէ, որ եթե Ռուսաստանը համաձայնել է այդ գործարքին, նշանակում է Ռուսաստանը Իրանի հետ ունի ինչ-ինչ պայմանավորվածություն եւ այդ պայմանավորվածությունը հաստատ հոգուտ Հայաստանի չի լինելու, եթե նրանք համաձայնել են իրենց զորքը հետ կանքաշել եւ համաձայնել են, որ հայկական սահմանապահները կանգնեն, հա, հարցը առաջանում, բայց եթե զորք ունես, ինչի ես հայտարարում, որ մենք չենք կրվելու Ադրբեջանի հետ Հայաստանի տարածքների համար, մենք չենք դառնալու ցլի արչև թափահարվող այն կարմիր լաթը, ցուլը տվյալ դեպքում Ալիևն է Ադրբեջանը, իսկ կարմիր լաթը քո բնորոշմամբ Հայաստանն է եւ Հայաստանի գոյություն չունեցող բանակը։ Սա է իրականությունը, սա է ամբողջ ողբերգությունը։ Ես ուզում եմ նորից զուգահեռ անցկացնել Վրաստանի հետ, որտեղ հոկտեմբերի այս ամսվա 26-ին տեղի են ունենալու խորհրդարանական ընտրություններ, որովհետեւ Վրաց ժողովուրդը զրկանքների ըստ էության լրջագույն ինքնիշխանության կորստի գնով հասկացավ, որ այն արևմտյան լապը, որ իրեն փորձում են ուտացնել, դա արվում է Վրաստանի ինքնիշխանության եւ Վրաստանի քաղաքացու իրավունքների հաշվին։ Եվ տեսանք, թե հիմա որտեղ է գտնվում Վրաստանի, հա, չգիտեմ, վարդերի հեղափոխության առաջնորդը, գտնվում է Թիֆլիսի Բերդի Նյարդա հոգեբանական բաժանմունքում։
Այնպես որ ինչ շահեց Հայաստանը մոսկովյան այցից, այո, հերթական նվաստացումը, հերթական ստորացումը, հերթական անգամ է մարդ այնքան պարապա, որ ինչ որ չստիկներով, այո, այո, Հայաստանը դրվեց, դրվեց զոհասեղանին, այո, Հայաստանը, մի պա ասելու հիմա ինչ եք ուզում, այ ժողովուրդ ցեղասպանվում եք։ Մենք թե գնանք դառնանք Թուրքիայի հետ ֆեդերացիայի, հա, դուք որոշեք։ Թե այսպես կտոր-կտոր ձեզ ամեն դառնանք, թե մաս-մաս։ Եվ այո, թե չգիտեմ, համբալ դառնանք, թե ոնց էլի։ Եվ ցավոք սրտի այս ժողովուրդը համաձայնել է, այդեպ զարհուրելինեն, որ Էրդողանը հայտարարում է, որ Հայաստանի իշխանությունները ակնկալում են Թուրքիայից աջակցություն Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու համար։ Դուք հասկանում եք ինչ օրն է անցել Հայաստանի իշխանությունը, որ Էրդողանն ասում է Նիկոլին ձա խնդրել, որ միջնորդեմ Ալիևին, որ իր հետ հնարավորինս արագ կնքի խաղաղության պայմանագիր։ Հիմա վերադառնանք խաղաղության պայմանագրին, թե Նիկոլ Փաշինյանը, թե Մոսկվայում գտնվող Արարատ Միրզոյանը, որտեղ կամերատեսան թռան եւ ասեցին, որ մենք պատրաստ ենք հենց հիմա, հենց այստեղ Ալիևի հետ կնքել խաղաղության պայմանագիրը, այդ նույն կամերաները դեմ տվեցին Ալիևին, ասեցին Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հենց հիմա բեր, բեր Իլհամ, թուղթը բեր, այո, ստորագրեմ, եւ ինչ ասեց, եւ ինչ ասեց Ալիևը քմծիծաղով, երբ որ ասեցին, որ Նիկոլ Փաշինյանը ասում է հենց հիմա, հենց այստեղ Մոսկվայում ինքը պատրաստ է կամ այս առաջիկա 1 ամսվա ընթացքում մինչև նոյեմբերին COP29-ը Բաքվում կայանալիք ՄԱԿ-ի կլիմայի համաժողովը ստորագրել խաղաղության պայմանագիր, Ալիևը ծիծաղեց, հեգնեց եւ ասեց. խաղաղության պայմանագիր կստորագրվի այն ժամանակ, երբ որ բոլոր կետերը կլինեն համաձայնեցված։ Հիմա ասեք, երբ որ Հայաստան չի լինի։ Այո, իսկ մասին ախոսք։ Այո, իսկ դեպիլիպես նստած է։ Իսկ Հայաստան չի լինի։ Դա հայտարարեց նաև 2 օր առաջ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Հաջիզադեն, ով ուղղակիորեն փշրեց, ջարդեց Նիկոլի ֆեյք ֆորմուլան Ալմաաթայի հրճակագրի հետ կապած, հիշում եք, չէ՞, Նիկոլը իր էլեկտորատին ուտացնում էր, ասում էր, դե Ալմաաթայի հրճակագրով Արցախը դեռևս 91 թվականին էր հանձնված, իսկ վերջերս էլ հայտարարեց իր հերթական ասուլիսներից մեկի ժամանակ, որ վերջ Ալմաաթայի հրճակագրով Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունել են փոխադարձ տարածքային ամբողջականությունը։ Ինչ ասեց Սիրելի Նիկոլականներ, 2 օր առաջ Հաջիզադեն ասեց, Ալմաաթայի հրճակագիրը չի որոշում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանը, վերջ, փշրեց, ջարդեց Ալմաաթայի հրճակագրի միֆը, որը Նիկոլ Փաշինյանը ասենք ցալել էր եւ ուտացնում էր, եւ ուտացնում էր ձեզ։ Ավելին, այո, Հաջիզադեն ըստ էության հայտարարեց, որ Ալմաաթայի հրճակագրով Հայաստան-Ադրբեջան սահման չի որոշվելու, ասեց, եթե Ալմաաթայի հրճակագիրն է որոշում, ուրա քարտեզ, ինչի Ալմաաթայի հրճակագրին որևէ քարտեզ կցված չի, իսկ դա նշանակում է, որ Ադրբեջանը չի ճանաչել եւ չի ճանաչելու Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետրը, որտեղ Ալիևը հայտարարեց, որ մեր հաջորդ ազգային իդեան, ազգային նպատակը, որի շուրջ ես համախմբել եմ այլևս ադրբեջանցի ժողովրդին Արցախից հետո, դա Արևմտյան Ադրբեջանն է, իսկ Արևմտյան Ադրբեջան ասելով, ուրեմն, այո, 300,000, ասեմ ինչ նկատի ունեն իրենց առաջին հանրապետության սահմանադրության մեջ, որի իրավահաջորդը համարվում այս Ադրբեջանը, գրված է, ինչա նկատի ունի Ալիևը, ամբողջ Սյունիքը եւ ամբողջ Վայոց ձորը, այդ երկու մարզերը ամբողջությամբ, լորու, Արարատի, Շիրակի մարզերը մասնակի
այդ ամբողջը 1918 թվականի, այո, 18 թվականի դեմոկրատական Ադրբեջանի սահմանադրությամբ, որի հղումը արված է այս Ադրբեջանի սահմանադրության մեջ, որ ինքը իրեն համարում է 18 թվականի դեմոկրատական Ադրբեջանի իրավահաջորդ, Հայաստանի Հանրապետության 10,000 մոտավորապես քառակուսի կիլոմետր արևմտյան Ադրբեջաննա, այ դրա համար Նիկոլ Հաջիզաթեն ասեց, Նիկոլ, Ալմաթի երջակագիրը կտանես քո անգրագետ էլեկտորատի, քո ֆան կլուբի անդամների ականջներից կկախես, Ալմաթի հռչակագրով դու չես որոշելու եւ չի որոշվելու Հայաստան-Ադրբեջան սահմանը, որովհետեւ Ալմաթի հռչակագիրը, ինչպես մենք ձեզ ամեն օր բոլոր եթերներից, այդ թվում այս եթերից ասում էինք, որևէ կապ չունի պետությունների միջև սահմանների որոշման հետ, դու ասում եք, չէ, Նիկոլը ասում է ունի, կերակ ասեց, Ադրբեջանն ասեց, չի լինելու, Հայաստանից ստանալու ենք այն, ինչ ուզում ենք եւ դրանից հետո միայն կորոշենք, ճանաչում ենք Հայաստանի Հանրապետության տարածքը, ասենք մոտավորապես 10,600 քառակուսի կիլոմետրով, թե ոչ, սա է իրականությունը, մենք կանգնած ենք, սիրելի հայրենակիցներ, այն պետություն կորցնելուց մի քանի քայլ հետ, եւս 2-3 քայլ, եւ մենք պետություն եւ պետականություն, այո, տեղի ունեցավ, այո, հանել եւ միայնակ թողել, այո, միայնակ թողել Հայաստանին, հիմա հիշում եք, չէ, Լուկաշենկոին ինչեր էր ասում, այո, այո, հա, ինչ որ ասում էր ինքը ստեղ, մենք ընդեղ, հա, ոչ մի բան, նստած միասին ոնց որ սուրճ էին խմում, շատ հանգիստ, մարդիկ ինչ որ բան էին քնում, հա, ինքն է սուրճ էր խմում, հա, դե, հա, սիրում է ուտել, խմել, հա, չէ, բանից վեխաբար ընդհանրապես ինքը ուղ է, որ իր այդ, դե, որովհետև տալիս է Տիկին Թոմասյան, որովհետև իր Սուրքյասյանի սիրած բառով համբալ ասում, չէ, բոլորին այդ վիճակում դրած, ասում են, որովհետև Հայաստանի հարցերը չի որոշվում 5 միլիարդով վաղուց լուծել են, չի որոշվում Հայաստանի իշխանության հետ, Իրան ընդամենը պոստֆակտում հետահայաց տեղյակ են պահում, որ այսպես է որոշվել եւ այնպես է որոշվել, բայց չի շարունակում հայտարարություններ անել, նույն ինքը կամանդուիշի են ասում, ինչ են ասում, հա, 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 ուրեմն ես հոգնել եմ Սամվել Բաբայանին անդրադառնալուց, բայց քանի որ ինքը ինչ-որ հավակնում է ակտիվ ակտոր դառնալ Հայաստանի ներքաղաքական կյանքում, եւ ես հասկանում եմ, Սամվել Բաբայան, թե դու ինչի ես թիրախավորել Բաքվի Բերդում գտնվող Արցախի քաղաքական էլիտային, քեզ ու Նիկոլ Փաշինյանին օթի եւ ջրի պես պետքա, որ այդ մարդիկ չգան Հայաստան, որտեւ այդ եթե Արցախի քաղաքական էլիտան Բաքվի գերությունից ազատվի եւ գա Հայաստան, դու կալանավորվելու ես, որովհետեւ այնպիսի հայտարարություններ են ասվելու, եւ ի վերջո եկեք չմոռանանք, որ պատերազմի ժամանակ Սամվել Բաբայանը ոչ միայն անվտանգության խորհրդի քարտուղարն էր, այլև Արայիկ Հարությունյանի կուսակցության հետ միասին նրա կուսակցությունը իշխող կոալիցիայի անդամ էր եւ կրում էր պատասխանատվություն տեղի ունեցած բոլոր իրադարձությունների համար, եւ դրա համար Սամվել Բաբայանը լավ գիտի, չէ, որ Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, Ռուբեն Վարդանյանը, Դավիթ Իշխանյանը, Լևոն Մնացականյանը, Դավիթ Բաբայանը, որ եկան հրապարակելու են փաստեր, թե ինչ արել Արցախի իշխանությունը Արայիկ Հարությունյան, Սամվել Բաբայան կոալիցիան ինչեր է արել, ինչ պայմանավորվածություններ է ունեցել ադրբեջանցիների հետ, ի վերջո նույն Սամվել Բաբայանն էր, չէ, ասում, ես փաստաթուղթ եմ ուղարկել ադրբեջանցիներին, ծրագիր եմ